թիմի խաղից ու արդյունքից գոհ ես։ Եթե հաշվի առնենք վերջին խաղերը, միավորված չի։ Կարող ենք նաև հաղթել, բայց սա սրտի ինչ կարողացանք մեր բայրը օգտագործել։ Հույս ունենանք դեռ վերջին խաղանք կարողանանք հաղթանակով ավարտել այս ընտրական փուլը։ Ամենից քննարկվող հարցը քո դիրքն է հենակետային, որ դու թիմերում առաջ քաշված ավելի լավ ես հանդեսկալ։ Հարցերը արդեն մարզի չեն տակ։ Ձեզ կախված է խաղալ թե մի նոր դարձ։ Դուք ինչպես ես զգում, որ դիրքում ավելի հաճելի է։ Դե, նորը ասեմ, ватыեմ զգում ինչ որ մի բան փոխի։ Իսկ մենք դա քիչ է դուք արդիք։ Դե բարձր որ հոգեարազատ է խաղալ ընթացը գողի դիրքում, բայց եթե պետք է խաղալ պաշտոնական հենակետային դիրքում, ուրեմն պետք է դա խաղալ։ Դանիացի հատուկ լրագրողներ կային, եկել են այստեղ քո մասին հաղորդումներ էին պատրաստել, հենց գիտես երևի, ինչպես էր շատ երակ չէ, բայց շատ հաճելի է։ Ուսումնան որ այս խաղից հետո ուրիշ ֆուտբոլիստներ ուշադրության կենտրոնում կառնեն եւ նրանց մասին էլ հաղորդում կազմակերպեն կանեն եւ հույսում որ այս խաղից հետո Հայաստանի ազգային ակադեմիայի մի քանի ֆուտբոլիստներ եւ եվրոպական թիմերի ուշադրությունը կգրավեն ինստիտուտը, որտեղ շատ լավ հանդիպում անցկացրեցին։ Ընդհանրապես 2 միավոր ինչ է պետք հավաքականին, որպեսզի հաջողության հասնի։ Որովհետեւ ռեալն է, եկեք ռեալն ենք, Պեչա ազգային հարկային սպասել ինչ որ հրաշքի։ Մենք այն երկիրն ենք, այն ֆուտբոլային փիլիսոփայություն ունենք, որ չունենք, ասենք, 50 միլիոն ժողովուրդ, որ 50 միլիոնից ունենաս շատ լավ ազգային հարկ։ Հայաստանում ունես երևի ընդհանրապես 2.5 միլիոն հայ, ամբողջ աշխարհում ունես երևի մոտ 8 միլիոն հայ, 10 միլիոն հայից ինչ որ բան սպասելը մի քիչ դժվար է։ Ով էլ գալիս ազգային հավաքական փորձում է լավագույն անել, որպեսզի թիմին օգուտ տա։ Ճիշտն ասած, Հայաստանի ազգային հավաքականը երևի ընտրում են 25 ֆուտբոլիստից 23 ֆուտբոլիստ կամ 24 ֆուտբոլիստ, դրա համար ճիշտ է, բոլորը սովորեք անցած երկկոնտրակտական փուլերը շատ լավ, շատ հաջող էր Հայաստանի ազգային հավաքականի համար, բայց կարելի ասել, որ նաև ինչ որտեղ բախտի գործոնը մեր կողմն էր։ Այս տարի ինչ որ տեղ չստացվեց, դրա համար պետք է փորձենք հետևություններ անել եւ եթե հնարավոր է, ավելի շատ միավորներ վաստակել, եթե չէ գոնե կարողանանք մի հավաքականներին խանգարել միավորներ խախտելով։ Հենրիխ գող խաղային դիրքի հետ կապված չես կարծում, որ հենց դա է պատճառով այսօր երկու հանդիպումը արդեն գոլ են խփում ենք։ Չեմ կարի, հիմա եթե ընթարձակվողի դիրքում խաղի գոլ չխփեի, ի՞նչ հարց կտայիք այդ ժամանակ։ Դե ամեն դեպքում հաշվի առնելով քո մարզավիճակը, քո գոլերը Բունդեսլիգայում, դե եկեք չխառնենք, որտեվ Բունդեսլիգայում Դորտմունդի Բորուսիայում լրիվ ուրիշ ֆուտբոլ են խաղում, լրիվ ուրիշ փիլիսոփայություն, ֆուտբոլ են խաղը լրիվ ուրիշ է, այստեղ լրիվ ուրիշ, դրա համար պետք չէ ինչ-որ մտածել, որ եթե այստեղ խաղա, ուրեմն անպայման 1 կամ 2 գոլի հեղինակ կդառնա։ Այսինքն խոսքը ֆուտբոլիստների մակարդակի մասին, եթե ընդհանուր ֆուտբոլի մասին։ Ընդհանուր ֆուտբոլի մասին, հա, ընդհանուր խաղի դասավորվածության մասին։ Կարծում ես, որ այսօր ամենաշատը չերիկեց կամ հնական չերիկեց հենց բախտի գործոնը։ Կարող ենք ասել, որովհետև երկրորդ խաղակեսում երևի շատ ավելի լավ հանդես եկանք, ավելի շատ հնարություն ունենք հաստատանի հավականը, բայց հենց բախտի գործոնը։ Հերիք երկու խաղ կա, ասես քեզ այս մրցափուլի ամենահաջող խաղը Հայաստանի ազգային հավաքականի համար արդյունքով չէ, խաղի որակով։ Դե, երկու խաղ կա, երկու խաղը դառնա։ Հա։ Այս վայրը հաշվի առնենք, ինձ թվում է Պորտուգալիայի խաղը եւ այս հանդիպումը։ Շնորհակալություն, դերվագուն 11 մետր անցկար է սկսել։ Այդ արդեն թոմրցավար է իր գնահատականը տա, չեմ կարող ասել հստակ, որտեղ չեմ դիտել կրկնապատկերը, բայց եթե 11 մետրանց չի նշանակվել, նշանակում է, որ այդ խաղականների խախտում չկա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։